Yuko, շատ արագ ինտերնետ սկսած 6000 դրամից։ Բարև ձեզ բարեկամներ, եթերում գրական ստուդիան է։ Ահա և լրացավ ռուս գրականության մեծագույն հանճարներից մեկի Միխայել Լերմոնտովի ծննդյան 200 ամյակը, մշակութային մի կարևոր իրադարձություն, որին բնականաբար գրական ստուդիան պետք է անդրադառնա։ Անցել են տասնամյակներ, դարեր, սակայն Լերմոնտովի փառքը ոչ միայն չի խամրել, այլև այսօր բարձրանում է համաշխարհային մշակութային համայնապատկերում, իբրև խոշորագույն աստղ, երևույթ, որի նկատմամբ հետաքրությունը գնալով մեծանում է։ Եվ մենք անդրադառնալով Միխայել Լերմոնտովի 200-ամյակին, նրա գրական ժառանգությանը, պետք է փորձենք ներկայացնել նրա դիմանակարը, ինչից սկսենք։ Ես կարծում եմ, որ Լերմոնտովի ստեղծագործությունը ներկայացնելու լավագույն ճանապարհը, որից պետք է սկսել, ապա դա կապն է Ալեքսանդր Պուշկինի ստեղծագործության հետ։ Իսկապես, եթե ուշադիր ընթերցեք Լերմոնտովի բոլոր գրական գործերը, նրա պոեզիան, նրա արձակը, նրա դրամատիկական ստեղծագործությունները, դուք ամենտեղ կտեսնեք կապը Ալեքսանդր Պուշկինի ավանդույթների հետ։ Ապրեց իր կյանքը այնպես, ինչպես իր մեծ նախորդը, անգամ իր կյանքի վերջաբանը նույնը եղավ։ Գիտեք, որ Լերմոնտովը զոհվել է մենամարտում 1841 թվականին, ճիշտ այնպես, ինչպես մենամարտում իր կյանքին հրաժեշտ տվեց Ալեքսանդր Պուշկինը։ Բացի այդ, շատ ընդհանրություններ եք դուք տեսնելու նաև նրանց ստեղծագործությունների մեջ։ Գիտեք անշուշտ, որ և Պուշկինը, և Լերմոնտովը ունեն բանաստեղծություններ բառացիորեն նույն վերնագրով։ Մարգարե Պուշկինի բանաստեղծությունը նույն վերնագրով, բանաստեղծությունը նաև Միխայել Լերմոնտովը։ Եվ հետաքրքիր օրինաչափություն այն է, որ այնտեղ, որտեղ ավարտում էր ստեղծագործական իշ նախաձեռնությունը Պուշկինը, ահա այդտեղից սկսում էր Լերմոնտովը։ Պուշկինի մարգարեն, փորձեմ հիշեցնել, ձևավորվեց, գոյացավ, մարգարեացավ անապատում։ Նրա առջև հայտնվեց Աստծո հրեշտակը և իր հրեշտակային թևերը հպեց քնարական հերոսի ունկերին, և նրա ականջները լսվեցին աշխարհի ձայներով, հրեշտակը հպվեց նրա աչքերին և աչքերը տեսան ամենայն ինչ, հանեց կրծքից սիրտը ու սրտի փոխարեն դրեց այրվող կրակ, հանեց լեզուն և օձի լեզու դրեց խայթող ու ճշմարտախոս, և հանկարծ հենց այդ ժամանակ երկնքից լսվեց Աստծո ձայնը, որը օծում էր մարդուն մարգարե։ Մենք Լերմոնտովի մարգարեին բոլորին այլ իրավիճակում ենք տեսնում, քան այն, ինչ որ նկարագրեցի քիչ առաջ Պուշկինի մարգարեի մեջ։ Լերմոնտովի մարգարեին մենք տեսնում ենք մարդկանց մեջ Աստծո խոսքը քարոզելիս, սակայն Լերմոնտովի մարգարեին ոչ միայն չգտավ փոխմբռնում, այլև հալածվեց մարդկանցից և ահանապահչում է անլուր հայհոյանքների, բամբասանքի ու չարության տարապիտակ մարդկանցից, և սա արդեն Լերմոնտովի մարգարեր է։ Ակնհայտ է, որ Լերմոնտովը շարունակում էր Պուշկինին։ Այն մարգարեն, որը Պուշկինի ստեղծագործության մեջ Աստծո ձայնը լսեց, այդ նույն մարգարեն փորձեց գնալ դեպի հասարակություն, և հասարակության մեջ գտավ ոչ միայն ատելություն, այլև խորագույն արհամարանք ու փախավ հասարակությունից։ Ահա այս մոտիվները փոխադարձաբար իրար հետ կապված, որոնք ցույց են տալիս, թե որքան կապ ունեն իրար հետ ռուս գրականության այս երկու հանճարները։ Իդեպ պիտի ասեմ, որ նրանց կապը սկսվեց Լերմոնտովի գրական մուտքից, հենց մուտքից, 1837 թվականին, երբ Ռուսաստանը հրաժեշտ էր տալիս իր թիվ մեկ բանաստեղծին, ամենայն ռուսյո պոետին, երբ ռուսական թերթերը գրում էին, թե մայր մտավ ռուսական պոեզիայի արևը, ահա հենց այդ ժամանակ ռուսները առաջին անգամ լսեցին Լերմոնտովի անունը։ Ձեռքից ձեռք էր անցնում մի թերթիկի վրա գրված բանաստեղծություն,
պոետի մահը, որի հեղինակի անունը դեռ ռուս ընթերցողին ծանոթ չէր, Միխայել Լերմոնտով, ահա պոետի մահը բանաստեղծության հեղինակը։ Այդ բանաստեղծությունը ցնցեց Ռուսաստանը։ Այդ բանաստեղծությունը դարձավ շատ կարևոր հանգրվան, դա Լերմոնտովի սկիզբն էր։ Իսկ ինչով դարձավ այդքան արժեքավոր, ինչու հասարակությունը միանգամից սիրեց ու ընդունեց Լերմոնտովին, որտեղ այս բանաստեղծության մեջ Լերմոնտովը համարձակվեց տալ մարդասպանի, ավելի ճշգրիտ եթե ասենք, մարդասպանների անունները, ում ջանքերով կտրվեց բոլոր ժամանակների մեծագույն հանճարներից մեկի Պուշտինի կյանքի թելը։ Բոլոր հարցերում մենք տեսնում ենք ահա այս զարմանալի փոխկապվածությունը երկու հանճարների, և դա ինձ հուշում է մեր գրական ստուդիայի մեջ մի փոքրիկ խորհրդածություն սկսել այն մասին, թե որտեղ է իսկական գրական ուժը գոյանում, այնտեղ Լերմոնտովի կյանքի խորհուրդը դա է մեզ սովորեցնում, որտեղ կա ժառանգորդություն։ Եվ դիմելով մեր երիտասարդ հեղինակներին, ես պիտի խնդրեմ, որպեսզի իրենք ուշադիր ուսումնասիրեն Լերմոնտովի դասերը, կարելի է բարձրանալ, կարելի է արժեքներ ստեղծել միայն ավանդույթի ճանապարհին, այնտեղ որտեղ մենք կարող ենք շարունակել ազգային գրականության ավանդույթները, ահա այդտեղ է գտնվում հանքը գիտության, մշակույթի և ուժի անշուշտ ու առաջին հերթին։ Փորձենք, սիրելի բարեկամներ, այժմ անդրադառնալ այլ գործերի ևս, որոնցով նշանավորված է Լերմոնտովի սքանչելի անունը, անշուշտ դրանք Լերմոնտովի սիրային բանաստեղծություններն են։ Հրճակավոր մենք բաժանվեցինք բանաստեղծությունը, Մուրացկանը բանաստեղծությունը, բացում են մեր առջև Լերմոնտովի սիրով ողբերգությունը, նա շատ էր փնտրում խաղաղություն իր խռովահույս հոգու համար ու փնտրում էր դա սիրո մեջ, սակայն ճակատագիրը զլացավ, և այդ սիրով ողբերգականությունը դուք կարող եք տեսնել Լերմոնտովի սիրային բանաստեղծությունների մեջ։ Հատկապես պիտի ձեր ուշադրությունը հրավիրեմ Լերմոնտովի հայրենասիրական քնարին, և պիտի խորհուրդ տամ, քանի որ գրական ստուդիան այսօր հորդորում է վերընթերցել Լերմոնտովի ստեղծագործությունները, ապա պիտի ասեմ, որ հատկապես գնահատելի է Լերմոնտովի հայրենասիրական քնարը, և հատկապես երկու բանաստեղծություն այս առումով շատ կարևոր են՝ հայրենիք և մնասբարով անլվա Ռուսիա։ Հայրենիք բանաստեղծությունից հայտի տողեր կան. Սիրում եմ ես հայրենիքս, սակայն սիրով տարօրինակ։ Այս տողերը այնքան են ազդել հայ մեծ բանաստեղծ Վահան Տերյանի վրա, որ դարձել են բնաբան նրա հռչակավոր երկիրնայինի շարքի համար։ Լերմոնտովը իսկապես սիրում էր հայրենիքը տարօրինակ սիրով, և ես էլ տարիներ շարունակ համակված այս գաղափարով միշտ իմ ուսանողներին, իմ բարեկամներին հորդորել եմ հասկանալ Լերմոնտովի գաղափարախոսությունն ու գաղափարը տարօրինակ սիրո, և մենք էլ սովորենք սիրել մեր հայրենիքը տարօրինակ սիրով։ Ինչ է դա նշանակում։ Սիրել ոչ միայն հիանալով, սիրել նաև կարողանալով տեսնել այն պակասությունները, որ ունի հայրենիքը։ Իսկական հայրենասերը նա չէ, որ առավոտից երեկո գովեստի հաճոյախոսություններ է ուղում իր հայրենիքին։ Իսկական հայրենասերը նա է, ով ուզում է պակասություններից զերծ տեսնել իր հայրենիքը։ Սա է ահա Լերմոնտովի տարօրինակ սերը, ու պատահական չի, որ նրա հայրենասիրական բանաստեղծությունների շարքում է այս զարմնալի վերնագիրը ունեցող բանաստեղծությունը՝ «Մնասբարով անլվա Ռուսիա»։ Կարդացեք այդ ստեղծագործությունը, և դուք կտեսնեք, ինչին է հրաժեշտ տալիս Լերմոնտովը։ Նա հրաժեշտ է տալիս մունդիրների հանդեպ պաշտամունքին, քրիստոնյա շողոքորթությանը, և նա չէր ուզում տեսնել իր հայրենիքում այդ արատները։ Իսկական հայրենասերի սքանչելի կերպար, և պիտի ասեմ անկեղծորեն, որ հայ գրականության մեջ ևս եղել են վիթխարի ու վսեմական անուններ, ովքեր սիրել են հայրենիքը այդպիսի տարօրինակ սիրով։ Խոսքը Միքայել Նալբանդյանի մասին է, խոսքը Վահան Տերյանի մասին է, Թումանյանի ու Չարենցի մասին է, ովքեր իսկապես կարողացան բարձրանալ հայրենասիրության սովորական ըմբռնումներից։ Եվ այս
խոհերի մեջ նաև պիտի առաջարկեմ ուշադրություն դարձնեք Լերմոնտովի չքնախ գլուխգործոցներից մեկին, դա նրա նշանավոր խոհ բանաստեղծությունն է, միսկական քննադատական տարապ ուղված երիտասարդ սերնդի դեմ։ Ասեմ, որ հենց ինքը Լերմոնտովը երիտասարդ էր, նա 27 տարեկանում է կյանքին հրաժեշտ տվել, եւ այս բանաստեղծության մեջ ուղղակի իմաստով ձախկում է երիտասարդ սերնդի մեջ արկա խեղճությունը, հայրական ավանդույթներից հրաժարումը, խաք պտուղների նման թոշնում ենք առանց պայքարի, դեռ չհասած, արձանագրում է նոր սերնդի ողբերգությունը Լերմոնտովը, եւ պիտի անկեղծորեն ասեմ, այնպիսի պաթոսով է գրված այս հրաշք բանաստեղծությունը, որ իսկապես շատ գործերի հետ այս բանաստեղծությանը եւս վիճակված է հավերժական կյանք։ Սիրելի բարեկամներ, ահա դուք տեսնում եք, որքան շատ են Լերմոնտովի ստեղծագործության մեջ գլուխ գործոցները, գրական ստուդիան հորդորում է կրկին փնտրել գրադարաններում Լերմոնտովի հատորյակը եւ վերընթերցենք Լերմոնտովի չքնախ էջերը, որովհետեւ լրացավ համաշխարհային գրականության մեծագույն դեմքերից մեկի Միխայել Լերմոնտովի 200-ամյակը։ Իսկ այս պահին մեր հաղորդման մեջ գովազդ է, ուզում եմ ձեզ հիշեցնել, սիրելի բարեկամներ, որ մեր հաղորդման հովանավորն է Յուքոմ ընկերությունը։ Յուքոմ, շատարակ ինտերնետ սկսած 6000 դրամից։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, նվիրված ռուս գրականության մեծագույն հանճար Միխայել Լերմոնտովի 200-ամյակին, եւ գրական ստուդիան հորդորում է այս շրջանում փնտրել գրադարաններում Լերմոնտովի հատորները եւ վերընթերցել դրանք։ Իմ խնդիրն է հիշեցնել համառոտ բովանդակությունը նրա չքնաղ գլուխ գործոցների, որովհետեւ հաճելի է իմանալ, ինչ կարելի է փնտրել գրական ստեղծագործության մեջ եւ նոր այն վերընթերցել։ Եվ առիթ օգտագործելով պիտի միանգամից պատասխանեմ մի հետաքրական հարցի։ Մենք շատ հաճախ գրողներին նմանեցնում ենք իրենց ստեղծագործություններից որևէ մեկին, եւ եթե ինձ հարցնեիք, թե ինչին եմ նմանեցնում Լերմոնտովին, ո՞րն է նրա ստեղծագործության մեջ այն էջը, որը շատ նման է իր պոետական աստղին, ապա իմ պատասխանը շատ հստակ կլինի, իհարկե Արագաստը։ Ծովի հեռավոր հարթության վրա երևացող փոքրիկ մի նավակը, որը թողել է խաղաղափերը, թողել է հանգստությունը եւ գնում է ընթառաջ փոթորկին, իհարկե սա Լերմոնտովն է, նրա նշանավոր Պելեյետ Պարուս Ադինոկի չքնախ բանաստեղծությունը, որը հանճարը խռովահույս Լերմոնտովի հոգեկան աշխարհի սքանչելի խորհրդանիշն է, սիմվոլը, բացահայտումը, ինքնադիմանկար, կարող ենք ասել, ահա այսպես։ Իսկ մյուս գործերի մեջ, Դևը, Մծիրին, նրա պոեմների մեջ բացվում է այս խռովահույս հանճարի կարևորագույն գեղարվեստական աշխարը, եւ հատկապես այն, որ Լերմոնտովը շտապում էր ապրել, շտապում էր կյանքի իմաստը հասկանալ, եւ հենց դրան է նվիրված Մծիրի պոեմը, փոքրիկ տղան, որին ռուս գեներալը Կովկասից հեռանալիս թողնում է վանքում, որտեւ երեխան հիվանդացել էր, Մծիրի նշանակում է թափառական, հանկարծ փախչում է վանքից, եւ 3 օր հետո գտնում են երեխային ու փորձում են իմանալ, թե ինչու էր նա փախել վանքից, ու տեսնում են, որ մեռնող Մծիրին ժպտում է, ժպտում է, որովհետև նա կյանքից հասկացել էր այն, ինչ որ պատանեկան իր սիրտը ուզում էր ճանաչել, նա ճանաչել էր սերը, նա հաղթել էր հովազին մենամարտում, նա տեսել էր ազատությունը, վայելել էր ազատության բերկրանքը, նա գտել էր իր ծննդավայրը, այն գյուղը, որտեղ ծնվել էր ինքը, եւ ահա փակելու է իր աչքերը խորին հոգեկան բավարարվածության մեջ։ Ինչու՞, Լերմոնտովի պատասխանը փորձենք լսել, որտեւ դա է կյանքի իմաստը, ով մարդ, ասում էր Լերմոնտովը, եթե դու քո կյանքում չես պայքարել, դու չես ապրել քո կյանքը, եթե չես սիրել, ապա մի ասա, որ դու ապրել ես քո կյանքը, եթե ազատության րոպեներ չես ունեցել,
Եթե քո կյանքը անցել է անվերջ ժողովրդումների հարմար ողականության կծնանքի ու եղկելի կացության մեջ, ի՞նչ կյանք է դա, եւ միթե դու կարող ես ասել, թե դու ապրել ես, եթե դու չես սիրում քո հայրենիքը, եթե դու չես փնտրում քո ծննդավայրը, եթե քո հայրենիքի շունչը ջուրը հայրենիքի տարազատ չէ, ապա միթե դու կարող ես ասել, թե դու ապրել ես քո կյանքը։ Ահա Լերմոնտովի սքանչելի մծիրի պոեմի խորուրդը, որը հիացմունք կարող է առաջացնել նաև այն պատճառով, որ այս ստեղծագործությունը մենք կարդում ենք հանճարի Հովհաննես Թումանյանի թարգմանությամբ, եւ պիտի ասեմ, որ Թումանյանը մեծ հիացմունք ուներ ռուս գրողներից երկուսի հանդեպ, հատկապես Պուշտինի եւ Լերմոնտովի, երկուսին էլ ինքը կոչում էր Կովկասի մեծ որդեգիրներ։ Հատուկ ուզում եմ խնդրել, որպեսզի դուք վերընթերցեք Դևը Պարուհի Սևակի թարգմանությամբ, Դևը, որ շրջում է երկրի վրա սև ամպի նման հալածական եւ ամենուր չարություն է բերում, եւ նաե խանգարում գեղեցկուհի Թամարի երջանկությունը, եւ նաե սիրահարվում Թամարին, եւ երբ Մենաստանի դռները շրխկոցով բացվում են եւ վերջապես երևում է Թամարի առջև նա, ում սիրո կանչերից ալեկոծված էր ջահել աղջկա սիրտը, Թամարը հանկարծ տեսնում է, որ իր առջև կանգնած է Դևը։ Ինչու հենց իմ հոգին քեզ պետք եկավ, իմ տանջված բարեկամ, ասում է Թամարը Դևին, եւ հենց այս խոսքերի մեջ պարզ երևում է, որ Թամարը դիտակցում էր իր ճակատագիրը, եւ իրոք Դևի հենց մեկ համբույրից Թամարը ընկնում է գետին անշնչացած։ Ինչու է Դևը այսքան մահ սփռում, ինչու ցանկանալով բարի գործել, նա չարիքի անում։ Այս հարցի պատասխանը դուք դիմանաք, կբացահայտեք ինքներդ, կպարզեք ձեզ համար, եթե ուշադիր ընթերցեք նաև Լերմոնտովի հաջորդ ստեղծագործությունը, Մեր ժամանակի հերոսը։ Երկու ստեղծագործություններին էլ միացնում է նույն թեմատիկան, դիվայինի Լերմոնտովյան բացապարզումը, որովհետև Մեր ժամանակի հերոսի մեջ էլ չարիք է գործում Պեչորինը, եւ այս երկու ստեղծագործությունները մեծ փիլիսոփայական ընդհանրացման արդյունք են։ Որպեսզի դուք հասկանաք Լերմոնտովի գաղափարը, հատկապես Մեր ժամանակի հերոսի մեջ, պիտի խնդրեմ ուշադրություն դարձնեք Պեչորինի օրագրին, որտեղ խոստովանում է Պեչորինը այդ տանջված հոգին, որ ուզում է բարի գործել, բայց իբրև դիվային գոյություն միշտ ինքը կոչված է չարիք գործելու։ Ահա Պեչորինը խոստովանում է, որ երբ այս աշխարհ եկա, ես ուզում էի սիրել ու մարդիկ չհավատացին ինձ, որքան մոտեցա մարդկանց, այնքանից մերժեցին, ես ուզում էի ժպտալ նրանց, իսկ նրանք ծաղրեցին ինձ, եւ ես չարացա, եւ ես դարձա թշնամի այս հասարակության, եւ աշրջում եմ մենակ ու հալածական։ Այո, դիվայինը ըստ Լերմոնտովի հասարակական չարիք է, եւ ծնունդն է հասարակության։ Չար մարդիկ ինքնին չար չեն, չար դառնում են հասարակական աննորմալ հարաբերությունների մեջ։ Հիմա դուք տեսնում եք, թե որքան արդիական է Լերմոնտովի սքանչելի այս պոեմը, եւ որքան բան կարող է տալ մեր ժամանակին։ Իդեպ պիտի ասեմ, որ Դևը պոեմը հայտնի է հռչակավոր նկարիչ Վրուբելի սքանչելի նկարազարդումներով։ Այստեղ ամբողջովին Վրուբելը կարողացել է ներկայացնել դիվայինի Լերմոնտովյան անկալումը, Դևը, որ ոչ միայն ինքը չար է ու չարիք է գործում, այլև տարապում է հենց իր իսկ ողբերգության մեջ։ Սա Վրուբելի, կարծում եմ, որ ամենակարևոր հայտնագործությունն է, որը նա կատարել է նկարազարդելով հռչակավոր Դևը պոեմը։ Հատուկ խոսակցության առարկա է, սիրելի բարեկամներ, Լերմոնտովի եւ հայ ժողովրդի կապը։ Մեզ համար, հայերիս համար շատ-շատ էական է, թե ինչ կարծիք են ունեցել օտար հեղինակները մեր ժողովրդի մասին, եւ ես անկեղծորեն պիտի ասեմ, որ Լերմոնտովը սերտորեն կապված է մեր իրականության հետ։ Իդեպ, ի պատիվ հայ թարգմանիչների պիտի ասեմ, որ Լերմոնտովի շատ ստեղծագործություններ թարգմանվել են Լերմոնտովի մահից ընդամենը մի քանի տարի անց, եւ հետաքրականն այն է, որ այս հետաքրությունը Լերմոնտովի նկատմամբ սկսեց մրցել անգամ Պուշկինի հանդեպ մեր վերաբերմունքի հետ։ Այո, Լերմոնտովը սիրված հեղինակ է, մեր շատ նշանավոր բանաստեղծներ,
արձակագիրներ թարգմանել են Լերմոնտովի ստեղծագործությունները, իսկ Արամ Խաչատրյանի հռչակավոր երաժշտությունը գրված դիմակահանդես դրամայի համար դարձել է համաշխարհային գլուխգործոց։ Այսօր Արամ Խաչատրյանի դիմակահանդեսը «Մասկարադը» հնչում է ամբողջ աշխարհում, և սա մեր ժողովրդի վերաբերմունքի արտահայտությունն է հանճարեղ Լերմոնտովի նկատմամբ։ Սիրելի բարեկամներ, ես պիտի ձեր ուշադրությանը առաջարկեմ մեկ հատված Արամ Խաչատրյանի երաժշտությունից, «Վալսը հռչակավոր», որը կջերի ձեր սիրտը կրկին անգամ, հիշեցնելով ինչ վեհություն կա Արամ Խաչատրյանի հոգու մեջ և ինչպես էր նա կարողացել հասկանալ ռուս խռովահույս հանճարին։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը նվիրված Լերմոնտովի 200-ամյակին մեզ պիտի հուշի մի շատ կարևոր ճշմարտություն. գրականության մեջ փնտրեք արդիականության ձեզ ուզող հարցերի պատասխանը։ Ես պիտի փորձեմ ձեզ ներկայացնել Լերմոնտովի ստեղծագործական ճակատագիրը։
որովհետև շատ դժվարությունների միջով անցավ նա, սիրո մեջ չգտավ երջանկություն ու խաղաղություն։ Նրա գրականությունը շատ թշնամիներ ուներ։ Հատկանշական է, որ Լերմոնտովը գրական երկար կենսագրություն չապրեց, ասացի ապրել է 27 տարի։ Եվ միշտ չէ, որ փոխմբռնում տեսավ հասարակության մեջ։ Ասենք, նրա հռչակավոր մեր ժամանակի հերոսը Վեպը, որի հրատարակում ինքը Լերմոնտովը տեսավ, Վեպը լույս է տեսել 1840 թվականին, այսինքն մահվանից 1 տարի առաջ։ Եվ այդ գիրքը դարձել էր թագավորի Նիկոլայ առաջինի ատելության առարկան։ Տեսեք, թե ինչ է գրում Նիկոլայ առաջինը, որ ընթերցել էր մեր ժամանակի հերոսը։ «Ես կարդացի այդ գիրքը մինչև վերջ», ասում է ռուսաճարքան, «և այն համարում եմ գարշելի. դա չնչին բնավորությունների չափազանցված նկարագրությունն է, որ այժմ շատ տարածված է արտասահմանյան վեպերում. այդպիսի վեպերը փչացնում են մարդկանց. այդպիսի գրվածքը կարդում ենք տհաճությամբ, քանզի այն թողնում է ճնշող տպավորություն, որտեղ ի վերջո մտածում ես, որ ամբողջ աշխարհը բաղկացած է նման մարդկանցից. ի՞նչ է սրանից հետևում. ատելություն, արհամարանք մարդկության նկատմամբ, բայց միթե դա է երկրի վրա մեր գոյության նպատակը. դա վատ դիրք է, կրկնում եմ», ասում է թագավորը, «որ ցույց է տալիս հեղինակի անբարոյականությունը»։ Այս գրքում Նիկոլայ առաջինը հավանել էր կապիտանի բնավորությունը և հույս է ունեցել, որ Մաքսիմ Մաքսիմիչը հենց կդառնա մեր ժամանակի հերոսը, սակայն այն պահին, երբ նա պարզել է, որ մեր ժամանակի հերոսը Պեչորինն է, այդ պահից էլ նրա համար պարզ է դարձել, որ այդ գիրքը աշխարհի ամենավատ գիրքն է։ Պարոն Լերմոնտովը անընդունակ եղավ պատկերել ազնվական ու պարզ բնավորությունը, նրան փոխարինելով խեղճ, քիչ գրավիչ անձերով, որոնց պետք էր մի կողմ թողնել, որպեսզի վրդով մունք չառաջանա։ «Բարի ճանապարհ, պարոն Լերմոնտով, թող նա մաքրի իր ուղեղը»։ Իդե պիտի ասեմ, որ թագավորական ողջ ընտանիքը չէր սիրում Լերմոնտովին, անգամ արքայա դուստրը հայտնի է, որ ռուս գրողներից մեկին պատվիրել էր Լերմոնտովի դեմ ստեղծագործություն։ Այդքան ատելությունը մեծ էր Լերմոնտովի նկատմամբ, և արքունական այս միջավայրում տրամադրություններից ազդված ռուս քննադատությունն էր սկսեց հարձակումներ գործել Լերմոնտովի դեմ։ Եվ միայն Վիսարիոն Բելինսկին, ռուս գրականության մեծագույն այդ հանճարը, քննադատը, որը մեծագույն բանաստեղծի սիրտ ուներ, կարողացավ գնահատել Լերմոնտովին, և հենց այդ շրջանում, երբ ատելությունն էր բորբոքվում մեր ժամանակի հերոսը Վեպի դեմ, կարողացավ գնահատել այդ ստեղծագործությունը իբրև ռուս գրականության մեծագույն արժեքներից մեկը։ Ահա, սիրելի բարեկամներ, Լերմոնտովի ճակատագիրը, որը մեզ համար շատ-շատ թանկ է։ Լերմոնտովի ներկայությունը մենք տեսնում ենք հայ մշակույթի բոլոր էջերի մեջ, ու պիտի անկեղծորեն ասեմ, որ երիտասարդները հատկապես շատ սիրում են Լերմոնտովին, և Լերմոնտովի խռովահույս հոգին հարազատ է կյանքի բոլոր թրթիրներից անհանգստացող, կյանքի բոլոր հանգամանքներում հետաքրքրություն ունեցող սրտերի համար, ինչպիսին են մեր երիտասարդները։ Փորձեք առաջարկել ձեր երեխաներին, սիրելի բարեկամներ, որպեսզի իրենք ընթերցեն Լերմոնտովի ստեղծագործությունները, որովհետև մարդկային հոգին այնպիսին է, որ նա անընդհատ սննդի կարիք ունի, և ինչը կարող է ավելի կարևոր լինել մարդու համար, հատկապես երիտասարդի համար, քան այն մեծ բարիքը, մեծ բերկրանքը ստեղծագործական, որ մենք ստանում ենք համաշխարհային գրականության դասական ստեղծագործություններից։ Սիրելի բարեկամներ, Լերմոնտովի ստեղծագործությունը արժանի է, որ մենք նրան հաճախակի անդրադառնանք։ Պիտի վստահաբար ասեմ, որ նրա ստեղծագործությունից յուրաքանչյուրը շատ մեծ խոհեր է պարունակում, որոնք հրատապ ու արդիական են այսօր և մեր հայրենիքի, Հայաստանի համար։ Բայց այսքանով մեր առաջին ակնարկը թույլ տվեք ավարտել։ Ես կրկին ուզում եմ հիշեցնել, որ լրացել է
ռուս հանճարեղ բանաստեղծի Լերմոնտովի ծննդյան 200-ամյակը հրաշալի առիթ կրկին անդրադառնալու մեծ գրողի ստեղծագործությանը եւ վերընթերցելու այն։ Իսկ մեր այս թողարկումը ավարտված է, ստեսություն, միշտ հանդիպում։Յուքոմ շատ արագ ինտերնետ սկսած 6000 դրամից